Գազայի հատվածում Իսրայելի ռազմաութային ուժերի հարվածի հետևանքով սպանվել է համաշարժման ռազմական թևի առաջնորդ Ահմեդ Ալ-Ջաբարին։ Հարձակումը հաստատել է իսրայելական Շինբեթ հատուկ ծառայությունը, նշելով, որ Ալ-Ջաբարին սպանվել է իր տասնամյա ահաբեկչական գործունեության համար։ Իսրայելական օդուժը ընդհանուր առմամբ 20 թիրախային հարված է հասցրել Գազայի հատվածում տեղակայված օբյեկտների, մասնավորապես ոստիկանության կենտրոնակայանների և համաշարժման անվտանգության կենտրոնների ուղղությամբ։ Հարձակումների հետևանքով առնվազն 10 մարդ է մահացել, 45-ը տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։ Լրատվամիջոցները արդեն բարձրաձայնում են այս հարձակումներով, հատկապես առաջնորդի սպանությունով, Իսրայելը բաց է անում դժոխքի դարպասը։ Ալ-Ջաբարին ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, որին վերջին 4 տարիների ընթացքում Գազայի տարածքում իրականացրած գործողությունների ընթացքում իսրայելցի զինվորականներին հաջողվել է սպանել։ Համաս խմբավորումը արդեն հայտարարել է, որ վրեժ խնդիր կլինի Իսրայելից, իսկ Եգիպտոսի նախագահ Մուհամեդ Մուրսին իսրայելից հետ է կանչել իր դեսպանին և կոչ արել մայկյան վտանգության խորհրդին արտահերտ նիստ հրավիրել։